Ես երբեք Համասը չեմ ճանաչի ահաբեկչական խմբավորում, ով ինչ էլ որ ասի, Դուբայից հայրենիք վերադարձի ճանապարհին հայտարարել է Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանը։ Անցյալ շաբաթ Անկարայ այցելել ԱՄՆ ֆինանսների փոխնախարար Բրայան Նելսոնը, ով վերահսկում է ֆինանսական հետախուզությունը եւ Թուրքիայի իշխանություններին ներկայացրել է Համասին օժանդակությունը դադարեցնելու պահանջ։ Ըստ Էրդողանի Գազայի հատվածում մարդիկ պայքարում են այն հողակտորը պահելու համար, որ ստացել են ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի որոշմամբ 1947 թվականին։ Նա համարում է, որ Համասի ոչնչացումն իրատեսական չէ։ Թուրքիայի նախագահը բացահայտել է, որ իսլամական համերաշխության կազմակերպության արտաքին գործերի նախարարները կազմավորել են աշխատանքային խումբ, որ ակտիվ բանակցություններ է վարել մի շարք մայրաքաղաքներում եւ ՄԱԿ-ում։ Պատրաստվում է հանդիպել ԱՄՆ ներկայացուցիչների հետ, որպեսզի ներկայացնի իսրայելա-պաղեստինյան կարգավորման ճանապարհային քարտեզը։ Իգ գագաթնաժողովը գումարվել է Իրանի նախաձեռնությամբ, որտեղ Ադրբեջանը ներկայացված էր արտաքին գործերի նախարարի մակարդակով։ Կլիմայի փոփոխության հարցերով խորհրդաժողովին ներկայ է գտնվել նաև Իլհամ Ալիևը, բայց նրա եւ Էրդողանի հանդիպման մասին որևէ տեղեկություն չի տարածվել։ Բացառված չէ, անշուշտ, որ Թուրքիայի եւ Ադրբեջանի նախագահները հանդիպել են, բայց պայմանավորվել, որ այդ մասին չեն տեղեկացնելու։ Պարզ չէ նաև, թե արդյոք իր կարտակին գործերի նախարարների կազմավորած աշխատանքին խմբին ադրբեջանական կողմից ով է ներգրավված կամ ներգրավվածը, թե ոչ։ Իսրայելա-պաղեստինյան հակամարտության հարցում Բաքվի հրապարակային դիրքորոշումը չափազանց զգուշավոր է։ Թուրքիան, ինչպես հետևում է Էրդողանի կոշտ հրետորաբանությունից, ոչ մի քայլ նահանջելու մտադրություն չունի։ Էրդողանը հրապարակայնարել է, որ ազգային մեջ ժողովի պատգամավոր յուքսելը գործուղվել է ՀԱԿ-ը, ուսումնասիրելու Իսրայելի դեմ ռազմական հանցագործությունների բազմաթիվ փաստերի հիման վրա դատական հայցի հնարավորությունը եւ նրա հանդիպումները հաջող են եղել։ Ավելի քան 3000 փաստաբաններ, ինչպես Էրդողանն է ներկայացրել, պատրաստ են ներգրավել դատական հայցը հիմնավորելու աշխատանքներին։ Մենք չենք թողնի այդ գործը։ Մենք ցանկանում ենք, որ այդ ցեղասպանությունն իրականացրած իսրայելցի բոլոր պաշտոնյաները դատվեն եւ պատժվեն։ Աշխարհը պարտավոր է դա անել, ամփոփել է Թուրքիայի նախագահը, ինչպես տեղեկագրում է ՆԴՕ պետական գործակալությունը։ Ինչ կողմնորոշում կընդունի Ադրբեջանը, եթե իսլամական համերաշխության կազմակերպությունը քննարկի Իսրայելի վարչապետին եւ այլ բարձրաստիճան պաշտոնյաների դեմ ՀԱԿ-ում դատական հայց հարուցելու հարց։ Ալիևը պատրաստ է հայտարարել, որ Համասը ոչ թե ահաբեկչական, այլ ազգային ազատագրական պայքարի քաղաքական կազմակերպություն է։ Եթե Էրդողանը հրապարակային հայտարարություններում անկեղծ է, ապա ո՞րն է այդ դիրքորոշմանը հակադրվելու կամ խուսանավելու Ալիևի ռեսուրսը։